Ժանթը հասանելի է հետևյալ հարթակներում. Arm TV-ից box ձեռք բերելու, DVB-T2 ընդունիչի, Ռոստելեկոմի և Smart TV-ների միջոցով։ Հեռանկարի տաղավարում է ազգային ժողովի ընտրություններում քաղաքացու որոշումը սոցիալ-դեմոկրատական կուսակցության ցուցակն առաջնորդող Սուրեն Սահակյանը, շնորհակալություն Սուրեն։ Ինչ է կոչվում քաղաքացու որոշումը, արդյոք այստեղ ինչ-որ գաղտնի կոդ կա, ինչ-որ մտադրություն կա քաղաքացու որոշման մեջ։ Շնորհակալություն հրավերի համար։ Իրականում աննը շատ հետաքրքիր պատմություն ունի, որ ստեղծման պատմությունը հետաքրքիր է, ոչ մի գաղտնի կոդ չկա, եթե չծավալվեմ այդ պատմության շուրջ, ոչ մի գաղտնի կոդ չկա, դա փորձել ենք ինք սկզբում խոսում էր ուղիղ ժողովրդավարության մասին, մեր հիմնական ծրագրային դրույթներից մեկի մասին, ուղիղ ժողովրդավարության սկզբում։ Ոչ, կուսակցությունը հեղափոխական պրոցեսներից հետո է հիմնադրվում։ Ահա, ուղիղ ժողովրդավարություն։ Ուղիղ ժողովրդավարության օրակարգը ֆիքսելու միտում ուներ, հետո արդեն երբ որ իրենց սկսեցին այլ տեսանկյուններից էլ նայել, ստացվեց, որ քո կուսակցություն, դա զուտ մարքեթինգային տեսանկյունից, ինքը շահեկաներ, մի երկու-երեք անուն մերժվեցին, ի վերջո այս մեկը կոնսենսուսային տարբերակով ընդունվեց։ Այսինքն քո քաղաքացու որոշում, հա, այդպես։ Դուք կասկածում եք, որ այս ընտրությունների արդյունքում իսկապես արտացոլվելու է քաղաքացու որոշումը։ Ես կարծում եմ, որ այս ընտրությունները կլինեն ազատ, բայց չեն լինի արդար։ Ինչու՞։ Որովհետև մի քանի պատճառով, որովհետև ռեյտինգային ընտրակարգը ինքը վեր է հանում հասարակության հանրության են ամենայն վատագույն, ամենաարատավոր տարրերը, այո, տիղմը, եթե գրական արտահայտվեք, դիմը վեր է հանում, և ընտրությունը ինչ չափորոշներ ենք դնում ենք ընտրություններ կալ տարելիս, այս դեպքում չափորոշիչները լիովին ամբողջությամբ ապակաղաքական են։ Եվ այդ առումով դրանցով ձևավորված ազգային ժողովն էլ չի ունենա այն որակը, որ մենք ուզեինք ունենալ, և մենք պայքարում ենք հեղափոխության օրերին, որը ունենալու համար մենք պայքարում ենք հեղափոխության օրերին։ Տեղի ունեցավ հեղափոխություն, և շատ բնական է, որ մեծամասնությունը ձայն կտա այն ուժին, այն քաղաքական ուժին, այն լիդերին, որը իրականացրել է հեղափոխությունը։ Այլ ձևի չի լինում, չէ՞, որ հեղափոխությունը իրականացրել, հետո ասել չէ, մենք գնացինք ուրիշին տվեք ձայն։ Ոչ, դա հեղափոխական տրամաբանություն է, հեղափոխությունների տրամաբանություն է։ Ահա, բայց ես մի հատ ուրիշ տրամաբանությունն էլ գիտեմ հեղափոխության, այդ բարձր ստացած քվեների բարձր տոկոսը վկայում է մեծ ակնկալիքների մասին, որոնք նույն տրամաբանությամբ երբեք չեն իրականանում, և 2-3 տարի հետո, մի տարի, 2 տարի, 3 տարի հետո այդ ձայները ստացած ուժը կորցնում է այդ վստահությունը, և կամ ուժ է կիրառում բողոքողներին հանդարտ տեսնելու համար, կամ հրաժարական են տալիս նոր ընտրություններ իրենք։ Իսկ ինչու է կարծում, որ չի իրականանալու, կարող է իրականանալ։ Իհարկե փոփոխություններ կլինեն, բայց բարձր տոկոսը, ակնկալիք, այդ ստացած քվեների բարձր տոկոսը խոսում է այնպիսի ակնկալիքների մասին, որոնք իրականացնելը անհնարին է լինում։ Ինչ անհնարին բան են մարդիկ ուզում։ Մարդիկ ուզում են չեն աշխատավարձ, աշխատանք, արդարություն, ինչ են ուզում մարդիկ։ Հետաքրքիր է, որ մենք 3 օր արդեն քարոզարշավի մեջ ենք, և ես դրանցից 2 օր անցկացրել եմ փողոցում, և լսել եմ ավելի քաղաքական տեքստեր, քան ես լսում եմ մեդիայով, քան ես լսում եմ դրանք զանգվածային լրատվության միջոցներում։ Մարդիկ ուզում են աշխատանք, բայց նույնիսկ այդ ակնկալիքները, կոնկրետ մարդու իրեն վերագրվող ակնկալիքները, այդքան շատ չեն։ Մարդիկ ուզում են հույս տեսնեն, ապագա տեսնեն, այսինքն ուզում են տեսնեն, ինչպես են իրենք ապրելու 3-5-10 տարի հետո, բայց ես նայում եմ ծրագրերը, և տեսնում եմ, որ այդ հույսը, այդ ապագան մարդկանց ցույց չի տրում։
Նաև իմ քայլի ծրագիրը։ Առավել եւս իմ քայլի ծրագիրը, նրանք ունեցել են հնարավորություն եւ պետական ապարատ կես տարում զբաղվելու հայեցակարգերի մշակմամբ, բայց ես ծրագրում կարդում եմ մի խնդիր եւ դրա լուծումը, երկրորդ խնդիրը դրա լուծումը, բայց թե ինչպես եմ ես ապրելու 2 տարի հետո, երջանիկ եմ լինելու արդյոք թե չէ, ինչպիսի հանրություն է, ինչպիսի միջավայր է ձևավորվելու իմ շրջապատում, ինչպիսին է լինելու իմ երեխայի ապագան, այդ հարցերի պատասխան չկա։ Երջանիկը այդ ով է մեջտեղ վերել, հիմա իմ քայլն է երջանիկ է, չէ՞ ասում երջանիկ անհատ եւ այլն։ Մարդիկ կարող են Ստալինի ժամանակ կամ Բրեժնևի ժամանակ երջանիկ լինել, համաձայն չեք։ Համաձայն եմ, բայց դրանք բացառություններ կլինեն։ Ահա։ Երջանկությունը հենց դա է, որ մենք պետք է ձևակերպենք, որն է մեզ համար արդարությունը, որն է մեզ համար երջանկությունը եւ որն է մեզ համար արդար կյանքը, համերաշխությունը ընդհանրապես, թե ինչպես ենք մենք իրար վերաբերվում, ինչպես ենք մենք իրար հետ հարաբերվելու։ Իմիջիայլոց, եթե կհիշեք, հեղափոխական օրերին հարթակից շատ էր հնչում սահմանադրությունը փոխելու անհրաժեշտությունը եւ ես դա ողջունում էի, մենք բոլորս, մեր ընկերները եւ կուսակցության հիմնական անդամները ողջունում էին դա, ինչու, որովհետեւ ըստ էության մենք չունենք իրար հետ հարաբերվելու լեգիտիմ պայմանավորվածություն։ Որն է համանդրությունը, որը պետք է լինի համանդրությունը։ Որը պետք է լինի համանդրությունը։ Ինչպես ցանկացած մեկի հետ հարաբերվելուց եւ խնդրի հանդիպելուց այդ հարաբերությունների մեջ, մենք պետք է այդ գնանք համանդրությանը եւ գանք այն հիմքերին, որոնցով մենք պետք է հարաբերվենք, չկա այդ հիմքը։ Այսինքն դա ամիջապես ամիջական վերաբերվում է հենց այս ընտրություններին, հա։ Եթե այստեղ սահմանադրական կարգ լիներ եւ մենք պայմանավորված լինենք, որ հանցագործները չեն կարող մասնակցել ընտրություններին, մենք ունենայինք լրիվ այլ ընտրություններ։ Հանցագործները այն մարդիկ են, որոնց նկատմամբ կա դատարանի որոշում, մնացածը հանցագործներ չեն։ Չէ՞։ Ես կարծում եմ եւ կարող եմ պնդել, որ ՀՀԿ կուսակցությունը կեղծիքները թույլ տվել ընտրություններին, խեղաթյուրել է մեր քաղաքական կյանքը, բացի դա, ես անձնապես դա ինձ վրա եմ զգացել, որ ես դժվար պայմաններում եմ ապրել, իմ պատանեկությունը, երիտասարդությունը եւ անհայտա թե այդ ուժի ու նման ուժերի, ովքեր մեր քաղաքական կյանքը խեղաթյուրել են, գործունեության արդյունքում ես արդյոք կտեսնեմ այն լավ կյանքը, լավ պետությունը, լավ միջավայրը, որ ես ինձ արժանի եմ համարում տեսնել։ Վատ կյանքը, համաձայն եմ, քրեական օրենսգրքի խախտումները այլ բան են այդ ամենայնիվ։ Եվ հենց այդ է, որ մենք հիմա գալիս ենք այդ սահմանադրության սկզբունքներին, տեսեք որտեղ են գալի, արդյոք ընտրակեղծիքները, ընտրակաշարք բաժանումը հանցագործություն է։ Մենք համարում ենք, որ դա հանցագործություն է, թե ոչ։ Եթե հանցագործությունը, ապա ՀՀԿ-ն ինչու է մասնակցում, ՀՀԿ-ն կամ նման այլ ուժեր, որոնք երբևէ թույլ են տվել։ Ինչու՞ դատարանի որոշում չկա ամեն մեկի վերաբերյալ, այնտեղ չգիտեմ 40 թե 100 հոգի է, ամեն մեկի վերաբերյալ դատարանի որոշում պետք է լինի, որ նա կատարել է դրա կեղծիքներ։ Դուք համաձայն չեք, որ նա կատարել է։ Նա կուսակցությունը կատարել է։ Անհատները գուցե անհատների կեսը կատարել է, կեսը չկատարել։ Շատ լավ, մենք եթե սահմանադրական կարգ ունենայինք, հնարավոր է դիմել սահմանադրական դատարան եւ փակել այդ կուսակցությունը, եթե կատարել է։ Հնարավոր է։ Մենք եւ դուք համաձայն ենք դրա շուրջ, եւ ես համոզված եմ, որ ավելի լայն շերտ է դրա այդ համաձայն, եւ եթե մենք ունենայինք սահմանադրական կարգ եւ ուղիղ ժողովրդավարության գործիքներ, մենք կարող ենք հասնել այնպիսի վիճակի, երբ կարգել ենք այդ նման կուսակցությունների գոյությունը, նման քաղաքական միավորների գոյությունը։ Դուք ուշադրություն դարձրել եք, որ Հայաստանում երկու անգամ փոխվել է իշխանությունը, մի անգամ պալատական հեղաշրջման, որը իրականացրել է Ռոբերտ Քոչարյանը եւ մնացածները, դա 98 թվականին էր, եւ մի անգամ այս հեղափոխության 2018 թվականին։ Իշխանությունը Հայաստանում չի փոխվել ընտրությունների միջոցով, եւ այս ընտրությունները փաստորեն էլի ամրագրելու են դե ֆակտո ունեցող իշխանապահությունը, ուրիշ բան չեն անելու։ Երբևէ մեզանում կլինի, որ ինչպես Վրաստանում իշխանությունը փոխվի ընտրությունների միջոցով։ Ես դրա հույսն ունեմ, որ մեզ մոտ լինելու է, եւ ոչ հեռավոր ապագայում, այլ մոտ ապագայում։
էլի մենք գալիս ենք սահմանադրականության խնդրին։ Էլի մենք գալիս ենք, եթե մենք պայմանավորվածությունների շարք ունենանք, որոնք ամրագրված կլինեին սահմանադրության մեջ, օրինակ այդպիսի մի պայմանավորվածություն է, չնայած սահմանադրության մեջ ամրագրված չի, որ Ղարաբաղը մերն է, հա, այդ կարգախոսը, եւ միջև այսօր մարդիկ գնում ու զոհվում են դրա համար, որովհետեւ ժամանակին պայմանավորվել են, որ մենք այդ հողը մերն է եւ մենք գնում ենք դրա համար պայքար ենք։ Պատկերացրեք, այդպիսի պայմանավորվածություն լիներ ընտրությունների շուրջ, որ մենք բոլորով համաձայնվենք, որ ընտրությունները երբևէ չեն կեղծելու, եւ հայտնվեր ինչ որ խմբակ, մեծ խմբակ, փոքր խմբակ էական չի, հա, որ այդ փորձը կկատարեր։ Իհարկե մարդիկ իրենց մարմնով կփակեին այդ հնարավորությունը, եւ սահմանադրական կարգը այդպես կաշխատեր այնպես, ինչպես եւ մենք ունենայինք այդ ընտրությունները այսօր 3-17 թվականին եւ դրանից առաջ։ Ձեր կուսակցությունը չի հիշատակվում ֆավորիտների ցանկում, դա ձեզ տխրեցնում է, թե դուք կարծում եք չի հիշատակվում ոչինչ, միևնույնն է մենք անցնելու ենք խորհրդարան։ Լսեք, զուտ օբյեկտիվորեն մենք կուսակցության պետական գրանցումը եղել է կենտրոնական ցուցակները կենտրոնական ընտրական հանձնաժողով տալու նախորդ օրը։ Մի օր մենք հասցրել ցուցակները վերջնական տեսքի բերել, չնայած մինչև էլ աշխատում ենք, եւ բնական է այդ ոչ հայտնիությունը, անհայտությունը, բայց ես մի ուրիշ կողմից եմ դրա այդ հարցին նայում։ Ես երեք մեր մոնիտորինգի, մեդիա մոնիտորինգի խումբը տրամադրել է տվյալներ, ըստ որոնց քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը կամ իմ քայլը դաշինքը հիշատակվել է 650 անգամ։ ՀՀԿ կուսակցությունը հիշատակվել է 500 պլյուս անգամ, 500-ից ավել անգամ, եւ մյուս ուժերը հիշատակվել են ավելի պակաս։ Դա ինչ է նշանակում, որ քարոզարշավի ընթացքում այս երկու ուժերը իրար բարեհաջող փոխանցումներ կատարելով իրենք հայտնվում են ֆավորիտների ցանկում, որովհետեւ մյուսները ՀՀԿ-ն ֆավորիտ է։ Չէ, չէ։ Նրանք հնարավորություն ունեն։ Չէ, չէ, մենք էսա ես ասեմ, ինչի մասին եմ ասում, խոսում։ Երբ որ ձեր պրոդյուսերները նայում են, որ ՀՀԿ-ն 500 անգամ հիշատակվում է, այսինքն դա ակտուալ է, եւ 600 անգամ հիշատակող իմ քայլը դաշինքն է ակտուալ, եւ հրավիրում են, արդեն սկսում են այդ երկուսի վրա աշխատել, որպեսզի ակտուալը մատուցեն, առաջինը իրենք մատուցեն եթերով։ Դե մենք հավասար ենք բաշխում, արտավոր ենք հավասար բաշխում։ Հավասարությունը չի կարող լինել, ասեմ ինչի։ Եվ ստեղ իմ միջալոց ազատության ու արդարության մոդելն է գալիս, թե ոնց, երբ որ մենք ստարտային նույն պայմանները չունենք, մենք ունենք զգալի պակաս ստարտային պայմաններ, զգալի վատ ստարտային պայմաններ, դուք մեր մեջ հավասարություն դնելով արդարությունն եք խախտում, որովհետև ես չեմ կարող նրա հետ մրցակցել հավասար պայմաններում։ Դե ընթերցողին կամ հերոստատիտողին կամ օկտատիրոջը հետաքրիր է, թե ինչ է Աշոտյանը ասել բանի իմ քայլի վերաբերյալ, եւ ինչ հուշկու պատասխան է տվել Փաշինյանը ՀՀԿ-ին, այսինքն վատ-վատ բաներ, որոնք ասում են նրանք իրար հասցեի։ Դա է հետաքրքիր։ Այդ դուք ինձ ձևակերպեցիք ընտրությունների ապակայական բնույթը։ Այսինքն Աշոտյանը ինչ որ մի հատ բան ասում Փաշինյանին, Փաշինյանը արձագանքում է, ստեղծվում է աղմուկ, ինչ որ անիմաստ ապակայական գործընթաց, արդյունքում որի աղմուկի տակ խեղդվում են գործազուր, կախքատ, մարդկանց հուսահատության ճիչերը, եւ են միջին ու բարձր եկամուտներ ունեցող մարդկանց հարցադրումները, թե ինչպիսի Հայաստանում ենք ի վերջո մենք ուզում ապրել։ Շատ բարի, վերջին հարցը։ Ես միտեղ կարդացել եմ, որ դուք լավն եք, բայց չափից դուրս էլիտար եք, ձեր թիրախային լսարանը Երևանի մայրաքաղաքի կենտրոնն է, զարգացած մարդիկ, ինտելեկտուալ մարդիկ, դուք չեք կարող գրավել լայն ժողովրդական զանգվածների սիրտը։ Խնդրում եմ այդ ճիրը մեղադրանքին կամ այդ փաստարկին պատասխանեք։ Ինձ հետաքրքիր է, ինչ է դրվում էլիտարի հիմքում, այ ինչ ասել էլիտար։ Էլիտարը այն մարդն է, որը վատ բաներ չի ասում մյուսների հասցեին։ Բայց դուք ասացիք ՀՀԿ-ի ասեին վատ բաներ։ Ես ՀՀԿ-ի ասեին վատ բաներ ասացի, բայց ես դեմ եմ, ես նպատակահովված չեմ ուզում գնալ այդ ճանապարհով, որ ստեղծեմ ինքս էլ մասնակցեմ այդ աղմուկին եւ դրանով խլացնեմ իրական քաղաքականության ձայները,
Այսինքն ես չեմ ուզում ես ինքս էլ Նիկոլ Փաշինյանին հիմա ինչ որ վատ բան ասեմ, վաղը մի 20 հատ լրագրող հարցակվի եւ փորձի այդ անպայման ստանա մեկնաբանությունը, հետո գնա Նիկոլ Փաշինյանին արձագանք ստանա եւ դրանով մենք ասենք սենց ապակաղակական մտնոլորտում ընտրությունները գլորենք իրենց տրամաբանական ավարտին եւ չխոսենք թե ինչպիսի երկրում ենք մենք ուզում ապրել։ Այսպեսի մենք երկրում ենք մենք ուզում ապրել։ Ես հաճույքով կխոսեմ ցանկացածի հետ։ Բայց իշնել են մակարդակի, որ ասենք իրեր շշկրել ես, դու չես շշկրել, ես շշկրել եմ, այդ դա չգիտեմ, եթե դա էլ տարիզմա, ապա գուցե։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալ։ Հեռանկարի տաղավարում էր ազգային ժողովի ընտրություններում քաղաքացու որոշումը սոցիալ-դեմոկրատական կուսակցության ցուցակն առաջնորդող Սուրեն Սահակյանը։ Շանթը հասանելի է հետևյալ հարթակներում. Arm TV-ից box ձեռք բերելու, DVB-T2 ընդունիչի, Ռոստելեկոմի և Smart TV-ների միջոցով։